գլխարկներ են բալիկները։ Յուրաքանչյուր գույնը ունի իր մտքը։ Ահա։ Սև գլխարկ, Լիզա ջան, օգնիր պարոն վարչապետին, սև գլխարկը որ դնում են, ինչ մտածողություն են ունենում։ Մենք պետք է ասենք մեր դասի մի քիչ վտանգավոր է, որ չի կարելի և Ուրիշ, իսկ կարմիրը։ Կարմիրը այն է, որ բանը, դուք պետք է բան անեք, ձեր հույզերը արտահայտեք։ Միայն դրական, Արփի, հույզերը։ Բա, նաև, այո։ Կապույտն ու կանաչն էլ ասենք։ Մտքեր ասեք։ Կանաչ գլխարկը նոր մտքեր, առաջարկ։ Մտքեր, նոր առաջարկներ։ Կապույտը։ Կապույտը կատարել եզրակացություն։ Իսկ դասարանի ամենասիրած գույնը ո՞րն է գլխարկի։ Ո՞վ է կարմիր, ո՞վ է ամենաշատը կարմիրը սիրում, թող ձեռք բարձրացնի։ Շատ են սիրում, այո, իրենց հույզերը արտահայտել։ Ո՞վ է սևը սիրում, թող ձեռք բարձրացնի։ 1, 2, 3։ Ո՞վ սպիտակը։ 1, 2։ Ո՞վ դեղինը։ 1, 1։ Ո՞վ կապույտը։ Ահա։ Եվ ո՞վ կանաչը։ Ամենաշատը փաստորեն կարմիրը, կապույտը և կանաչը։ Շատ լավ։ Շնորհակալ եմ։ Միջոցառումներն են տեղի ունենում, ինչպես նաև երբ հյուրեր ենք ունենում, այստեղ ևս հյուրընկալում ենք։ Քանի տեղ է դահլիճը։ 250։ Դե, մեր տրամաբանությամբ Առաջիկա բանախոսություններից մեկը Անտոնյան Շատ Համով ա։ Լփանք մի քիչ ինձ էլ։ Այստեղ ունենք, ինչպես տեսնում եք, ռուբենին պանել, հենց դասընթացավարը կներկայացնի։ Բարև ձեզ, համեցեք։ Այստեղ կարող եք տեսնել նախկինում դեռ այդ բուն ծրագրով երեխաները ինչպես են զբաղվում գյուղատնտեսությամբ և հետո հենց իրենց իսկ աջակցած լոբին, ելակներ և այլն։ Սա փոնիկ տեսակի ջերմոց է, երբ որ ամբողջությամբ ջուր է և օգտագործում ենք բնական պարարտանյութ հարստացնելու համար։ Այս ամբողջը, այս ամբողջ տարածքներում կանաչեղեն է աճելու տարատեսակ, կախված լույսից, տարբեր, սրանք կոչվում են NFT-ներ։ Սա նոր պետք է ներդնենք։ Ներդրած է ամբողջությամբ համակարգը, ուղղակի սպասում ենք, որ աշխատակից ունենա դպրոցը, քանի որ սա բավական աշխատատար է և սա էկոհամակարգի ամբողջությամբ պետք է անընդհատ իրան կարգի բերել։ Ուսուցիչները վերապատրաստվել են, այստեղ ձեռնարկ կա, որտեղ երեխաները ամեն օր կկարողանան գան և այստեղ հիմնականում գործնական դասեր են և բեր են հանգում տարատեսակ խնդիրներ Սևանի աղտոտումից սկսած և վերջացրած, թե ինչպես այս էկոհամակարգը կարգի պահել։ Իսկ սրանք ինչեր են։ Սրանք էլ են NFT-ներ, կոչվում են վերտիկալ, հորիզոնական NFT-ներ, ամբողջ, ասեմ ձեզ, որ մենք ջրի կորուստ չենք ունենալու, այսինքն ջուրը ֆիլտրվելու է և հետ գա նորից հետ, ուղղակի ոնց որ բույսերը բնական օրգանական պարարտանյութից կվերցնեն այն ամեն ինչը, ինչ որ իրանց պետք է, և հետո ջուրը կմաքրվի, դրա միջոցով էլի հետ կգա այս ռեզերվուար, որտեղ էլի ուղղակի կավելացնենք օրգանական պարարտանյութը։ Շատ լավ։ Ուղղակի կախված պատերի չջարդել։ Եվ բարձրության հարցն էլ լուծած։ Մենք այդտեղ դպրոցում շատ խրախուսում ենք, եթե ամբողջ ընտանիքը այստեղ է գալիս, շատ լավ է։ Այստեղ հիմնականում հետևում աշակերտական խորհրդի, ծնողական խորհրդի։ Այո, այո, շարժական է։ Հիմնականում աշակերտները հավաքվում են, թվանում են, քննարկում, այստեղ է տարածքը։ Մշտական դաս այստեղ որպես Կանական թիմի այսքան մոտ մասնակցող Հիմնականում բռի բուսական յուղերից օճառներ ենք պատրաստում, սա մեր հայկական մույց պարունակող օճառն է, բռի բնանյութերը ստացել ենք բնական յուղերից։ Այսինքն այս դասի պրոցեսի արդյունքում եք ստացել։ Այո։ Ես ագապ փրկվեց։ Իսկ սա մի քանի օր առաջ ստացել։ Տարբեր եղանակներով ստացված Դե արդեն մեկը ստուգեցինք, վստահում ենք արդեն բանը։ Բոլոր օճառները չփորձենք։